Eselim, Mehmet'im çap, Mehmet'im çap. Beton kenek spes. Mehmet'im çap. Spes, ayskan. Ayskan. Eva, spes, sirunur. Bana, daha martın ıstıstı, yevarım. Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը կայարան ամերձ հրապարակում գտնվող այգում ծանոթանում է իրականացվող բարեկարգման աշխատանքներին։ Դրանք նախատեսված է ավարտել մինչև ամսվա վերջ։ Նստարաններ տեղադրելուց և տարածքը բարեկարգելուց բացի 10 օրից կշահագործվի նաև այս պուրակի շատրվանը։ Նախատեսվում է գործարկել ևս մեկ շատրվան Շիրվանզադեի փողոցի զբոսայգում։ Բայերի վրա բյուջեում չունենք գումար տրած, բայց ունենք համապատասխան հոդվածներ, ըստ որի որոշ ծախսեր կարող ենք մեզ թույլ տալ։ Հիմա պատահական չէ, որ մենք պետք է վերահաշվարկ կատարենք, որովհետև լուրջ տարածք է, հիմա ինչ հնարավորություն կա մենք ունենք, օրինակ նստարաններ, լուսավորության խնդիրը կարող ենք լուծել, խախհրապարակի խնդիրը, որը արդեն բյուջեով կա նախատեսած, բայց օրինակ ասենք հիմա ֆոնտանի վերականգնման աշխատանքների համար գումար չկա, ավականի կմցնենք, նո փոքր գումար կլինի, բայց սա այս հրաշք կլինի այս 4 կոմի շենքերի բնակիչների համար։ Առաջին հերթին այնտեղ աղբա հերացման խնդիրը պիտի լուծվի, տարիներով աղբա կուտակված եղել, թե բնակիչների կողմից, թե արդեն մի քանի մեքենա արդեն հերացրել ենք, էլի աշխատանքներ ունենք անելու, և փորձենք տեսնենք այնտեղ ֆոնտան կա, եթե հնարավոր եղա ֆոնտանը կաշխատեցնենք։ Նու հետագայում նստարաններ տեղադրվեն, աղբամաներ տեղադրվեն։ Նոր աղբարքեր նստարաններ կավելանան նաև Շիրվանզադե փողոցի 68 շենքի բակում գտնվող այգում։ Առայժմ այստեղ իրականացվում են սանմակրման աշխատանքներ։ Այգին յուրահատուկ է, նշում է Գյումրու քաղաքապետը, և հավելում՝ այն լի է մանկության հուշերով։ Յուրահատուկ այգի է եղել, և հիմա այս այգին վերականգնել է խախրաբարակներով, ամեն ինչով, կփորձենք անել, իհարկե։ Ոչ թե հիմա միայն այս տարով կսահմանափակվենք, հաջորդ տարի նույնպես գումար կտնենք արդեն բյուջեում, որպեսզի վերջնական կարողանանք օրինակ ֆոնտանը իդեալական ֆոնտան սարքել։ Զբոսայգիների ու պուրակների բարեկարգումն ամենաշատ ուրախացրել է Հարակից տարածքի բնակիչներին։ Կլինեն հարմարավետ բարեկարգ տարածքներ, որտեղ կկարողանան կազմակերպել իրենց հանգիստն ու ժամանցը։ Մեր բնակիչները կնստեն խոսք ծառների տակ, կնստեն իրենք իրենց համար առօրյան կանցկացնեն գեղեցիկ և լավ վիճակով։ Քաղաքապետը խոստանում է, որ զբոսայգիների ու պուրակների բարեկարգման աշխատանքները շարունակվելու են։ Տարբեր թաղամասերում ընթացիկ տարում բացվելու են նաև նոր խաղահրապարակներ։ Ուզում եմ, որպեսզի հավասարաչափ ուղղակի կարողանանք հնարավորինս նաև քաղաքի բոլոր հատվածներում ունենանք հանգստի գոտիներ։ Ալիս Հակոբյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։